1994 թվականի զինադադարի պայմանագրից հետո թվում էր, թե Արցախ աշխարհը վերջնականորեն վերահաստատեց ազատ ու ինքնիշխան ապրելու իր իրավունքը, սակայն տարիներ անց խզվեց այդ թվացյալ խաղաղությունը, եւ Արցախի հողի վրա դարձյալ պայթեցին իրար հաջորդող 2016-ի եւ 2020 թվականների պատերազմները։ Ադրբեջանական վերջին ագրեսիայի հետևանքով բռնազավթվեց Արցախի հանրապետության տարածքի կեսից ավելին։ Հայաստանի իշխանության ղեկավարը 2020 թվականի նոյեմբերի 9-ին հայ ժողովրդի թշնամի, բայց իր գործընկեր Ալիևի հետ ստորագրեց մի խայտառակ փաստաթուղթ, որի մեջ ամրագրված կետերը կործանարար դարձան Արցախի ինքնիշխան հանրապետության համար։ Որոշ ժամանակ անց բնապահպանի դիմակի տակ ծպտված թուրքական հատուկ ծառայությունների գործակալները սկսեցին իրականացնել բողոքի ցույցեր, փակելով Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը, 9 ամիս լիակատար շրջափակման մեջ պահելով ողջ Արցախահայությանը։ Ի հետևանք այս հրեշավոր դավադրության կայացավ վերոնշյալ գործարքի վերջնական արարը 2023 թվականի սեպտեմբերի 19-ի թուրքական զինված ուժերի լայնածավալ հարձակումը Արցախյան մարտագծի ողջ երկայնքով։ Շուրջ 30 տարի իր անկախության համար անդադար կռիվ մղած Արցախահայության շատ երազանքներ փշրվեցին, շատերը հուսալքվեցին։ Սակայն դեպքերի այս դժնդակ պատումում ցավի ու կորուստի զգացումների զատ այսօր շատ կարևոր է հանրայնացնել ու անմահացնել այն հայրենիների սխրանքը, որոնք 2023 թվականի սեպտեմբերի 19-ի մեկօրյա պատերազմում ամրագրեցին անձնվեր ու քաջարի հայի հերոսական տեսակը, անպտուղ ճառերից ու խմբային շահերից վեր դասելով ամենասրբազանը, հայրենիքը, որի հավերժումի փառքի համար հերոսաբար զոհվեցին, բայց չանցան թուրքի սրիտակով։ Արցախյան առաջին պատերազմի օրերին ի թիվս Արցախի մյուս շրջանների իր անհաշտ կռիվն էին տալիս նաև Արցախի Մարտունի շրջանի կամավորական ջոկատները։ Դեռևս հայ-թուրքական առաջին բախումների ժամանակ Արցախում ձևավորվող ինքնապաշտպանական ջոկատներին միացան Աշանի, Մյուրիշենի, Ճարտարի, Մաչկալաշենի, Բերթաշենի, Կարմիր շուկայի մի շարք մարտական ջոկատներ, որոնք վճռական դերակատարություն ունեցան ոչ միայն Մարտունու շրջանի սահմանային գյուղերի պաշտպանության գործում, այլև կարևոր մասնակցություն ունեցան Մարտակերտի, Խարվաճարի, Ջրականի, Կովսականի ազատագրական մարտերում։ Իրենց խիզախումներով Արցախյան պատերազմի տարեգրության մեջ փառավոր էջեր են ամրագրել Մարտունու շրջանի գումարտակների բոլոր այն հրամանատարները, ովքեր իրենց անվեհեր քաջերի շնորհիվ փառավորեցին Արցախյան ազատամարտը։ Այդ պատվավոր անուններն են Արմեն Ավագյան, Դավիթ Իշխանյան, Մերուժան Մոսեյան, Մյուրիշենի Ագո, Նելսոն Սողոմոնյան, Մաչկալաշենի Արմեն, Աբրիկ Արզումանյան, Վալոդիա Խաչատրյան, Հովիկ Ջիվանյան եւ իհարկե Մարտունու ինքնապաշտպանական ընդհանուր ուժերի հրամանատար Մոնթե Մելքոնյան։ Պիտի բացվեր 2023 թվականի արյունոտ լուսաբացը։ Դիրքապահ լմիրյալները դարձյալ պիտի մարտի մղվեին եւ պիտի դարձյալ Թուրքի ու գառան հավերժական մորթի հակած անտարբեր աշխարհի առաջ հայրենազրկման ու ցեղասպանության բախտին առերեսվեր մի տողմիկ ժողովուրդ, որի երազանքը այս խելագար աշխարհում ընդամենը մեկն էր՝ իր հնամենի հայրենիքում ապրելու եւ արարելու իրավունք ունենալ։ Սեպտեմբերի 18-ի լույս 19-ի գիշերը թուրքերի դիվերսիոն խմբերը նախագծված սցենարով Մարտունու Թաղավարտ գյուղի հատվածում պայթեցնում են հակահետևակայինականներ եւ իբրև պատժիչ գործողություն սեպտեմբերի 19-ի առավոտյան սկսվում է լայնածավալ հրետակոծություն Արցախի հայկական դիրքերի ամբողջ երկայնքով, Մարտակերտից մինչև Ստեփանակերտ եւ Ասկերան։
Մարտունու հատվածում ամենակատաղի հարձակման ուղղությունը Կոհակ կոչվող 132-րդ դիրքի հատվածն էր, որի թիկունքում ուղիղ գծով նշանառության տակ էր գտնվում Մարտունի քաղաքը։ Թուրքերը հարվածի գլխավոր սլաքը հենց այդ ուղղությունն էին ընտրել, հույս ունենալով, որ գրավելով շրջկենտրոնը բոլոր հարցերը ինքնին կլուծվեն։ Կոհակ դիրքի հրամանատար Արամ Պետրոսյանի 11 մարտիկների դիմաց հարձակման էին անցել 10 պատիկ ավել քանակությամբ թուրքական գրոհային ուժերը։ 2023 թվականի սեպտեմբերի 19-ին գիշերը ես ու Արամ միասին դիրքում էինք։ Լույսը բացվեց։ Արդեն ավելի պարզ տենում էինք, ոնց են կուտակում, ոնց են թուրքերի սկորինների, ավտոների հավաքում։ Հենց արդեն վազեցին իրանք իրաց դիրքերը, թուրքերը, արդեն կապվեցի ստարշի պոստին, որ ոնց որ կռիվը սկսում է։ Առաջի կրակոցը տվեց դոտին, երկրորդը նայած տվել է կամերայի վրան ու սկսեցին արդեն։ Մի անգամից էլ տանկա, մինամյոտա, դեշիկայա, շիլկայա։ Այդ ժամանակ դիրքում մենք 5 հոգի էինք։ Մի ժամ ու կեսից հետո մի քիչ հանդարտվեց այդ բամբյոշկին։ Ես արդեն ջոգում էի, որ այսի որ հանդարտում է, թուրքը արդեն մոտիկացել է։ Վազեցի դեպի բլենտաժ, բլենտաժի մոտ անցնելուց տապիկի ձենը լսում եմ, հեռախոսը։ Բարձրացնում եմ, ով է կոմանդիրն հարցում։ Ասում ես Մելքումյան նվերը, ասում եմ Մելքումյան թուրքերը Աչյանից մտնում են։ Բարձրանում եմ բլենդաժի գլուխ։ Ամենաբարձր տեղն է։ Այդ պահին թուրքը մտնում է արդեն բարձրանում է մտնում բլենդաժ, իսկ բլենդաժի գլխին։ Վազում եմ գալիս շելտը օրանց ասում տվեք, հելեք, կարոջի թուրքերը մտնում են։ Ոշում իրար հետ ես առաջինը Ծիգոն հետևիցս, Ծիգոյի հետևից Վահրամը, Վահրամի հետևից Արաբոն։ Հելնելու ժամանակ թուրքերը արդեն մեր խարամատում դեմից 45 մետր, 40 մետրի վրա։ Ու տենց սկսում ենք։ Իրենք նենց են կրակում, մենք տենց ենք կրակում, իրա գրանտ է կցում։ Խրամատ մտած թուրքերի մտքով իսկ չէր անցնում, որ կհանդիպեն նման կատաղի դիմադրության։ Արագ վերադասավորվելով դասակի առաջին եռյակը, հետախույզ նվերը, Արաբոն ու Տիգրանը շրջանցելով խրամատը դուրս են գալիս հանդիպակաց հատված և անընդմեջ կրակահերթով փակում են համալրվող թուրքերի ճանապարհը։ Խրամատի աջ հատվածում Զորիկի գնդացիրը խրամատ մտած թուրքերին մեկը մյուսի հետևից Ալլահի բաժին է դարձնում։ Վիրավորվում են Զորիկը, Արամը, Արաբոն։ Վերջին կրակահերթի հետ լռում է Վահրամի ինքնաձիգը։ Չզգալով ուսից հոսող արյունը Արաբոն շտապում է ընկերներին փամփուշտ հասցնել, փոխանցում է պահունակները, սակայն վերջին պահին խոցվում է մահացու գնդակից։ Թուրք նշանառուի գնդակից զոհվում է նաև դեպի իրենց գրոհող թուրքերին անխնա տապալող Նելսոնը, բայց մերձամարտը շարունակվում է և ոչ մի հուսահատություն և ոչ մի խուճապ։ Արկադին, Մխիթարը, Արմենը, Արամը կռվում են գնդացրով, ականանետով, ինքնաձիգներով, թուրքին թույլ չտալով գրավել խրամատը։ Վիրավոր Արամին դուրս են բերում անվտանգ հատված։ Կրակահերթի տակ Դավիթը սողում է զոհված Նելսոնի ուղղությամբ, հասնում է, գրկում ընկերոջը և արագ շրջվում դեպի խրամատ։ Հենց այդ միջոցին նռնակը պայթում է Դավիթի ու Նելսոնի թիկունքում։ Բեկորները խոցում են Նելսոնին, Դավիթը մնում է անվնաս։ Այդպիսին է հերոսությունը։ Անգամ մահացած վիճակում Նելսոնն իր մարմնով փրկում է մարտական ընկերոջը։ Հրետակոծությունը չէր դադարում։ Հասկանալի էր, որ նոր գրոհ էր լինելու։ Ուժերը խիստ անհավասար էին։ Շարքից դուրս էր եկել հրակնատը, ոչնչացվել էր տեսահսկվող սարքը, և ընդամենը 6 հոգով տղերքը անկարող էին դիմադրել։ Դիրքի հրամանատար Արամ Պետրոսյանը որոշում կայացրեց վերադիրքավորվել Կոհակի հարակից Օնիկ դիրքում, մինչև օգնական ուժերի մոտենալը։ Հեռակապի կարճատև միացման պահին լսվեց Մարտունու քաղաքապետ Ազնավուր Սաղյանի հուսադրող ձայնը. «Տղերք, դիմացեք, հասնում ենք»։ 23 թվականի սեպտեմբերի 19-ին էր,
օրվա մոտավորապես տենց 11-12-ի կողմերը, որ Մարտունին ռմբակոծության է ենթարկվել, արդեն բոլորի համար հասկանալի էր, որ նորից մարտական գործողություններ են սկսել, նորից հարձակումը։ Հավաքվել ենք Մարտունու վարչակազմի շենքի դիմաց, Մարտունու քաղաքապետը Սաղյան Ազնավուրը բոլորին տեղեկացրեց, որ Մարտունու դիրքերից թուրքերը կարողացել են վերցնեն ու այնտեղ օգնություն էր պետք։ Ով որ ասենք այդտեղ մոտը զենք կար, նստել ենք ավտոմեքենան ու գնացել այդ դիրքի կողմերը, որ Մարտունու արվարձաններում Կարվին տեղամաս ենք կոչվում այդ ուղղությամբ։ Տղերքը ուրեմն 32 դիրքից հետնահանջ էին ունեցել, բայց նոր բնագծում արդեն դիրքավորվել էին ու նորից դիմադրում էին թուրքերի առաջխաղացմանը։ Թուրքերը 32 դիրքը որ վերցրել էին, այնտեղից մոտավորապես մի 150-200 մետրի սահմաններում առաջ էին եկել, այդտեղ մի հատ բլուր կար, այդ բլուրն էլ էին արդեն զբաղեցրել։ Մի որոշակի քննարկումների արդյունքում որոշեցինք, որ ավելի նպաստավոր կլինի, ավելի հարմար կլինի, որ այդ բլուրը հետ վերցվեր, որպեսզի հետագայում այնտեղ հնարավոր լիներ պաշտպանություն կազմակերպել, որի արդյունքում այդ մարտը տեղի ունեցավ ու այդ բոլորը մեր կողմից գրավվեց։ Ամեն գնով պետք էր շփման բնակիցը պահել։ Հրանոթների արձագանքները հասնում էին շրջկենտրոն, բնակիչները անորոշ տագնապի մեջ էին։ Արգի պայթյունից զոհվել էին 2 քաղաքացի։ Խուճապի վտանգը աճում էր եւ ոչ մի պատճառով չէր կարելի թուրքին թողնել այդ դիրքերը։ Հրամանատար Ազնավուրը իր ջոկատով արդեն դիրքերում էր։ Գումարտակի հրամանատար Արտաշ Արտաշյանը 5 տղաներով դիրքավորվում է նոր զբաղեցրած տեղանքի ձախ հատվածում։ Ճակատի աջ ուղությամբ ամրանում են Արցախի պաշտպանության բանակի զինվորները։ Անդադար ռմբակոծության տակ ընթացող խորհրդակցությունը կարճ տևեց։ Վճիռը մեկն էր՝ դիմահար եւ թևային հարձակումով գրավել դիմացի բլուրը եւ առաջանալ Կոհակ դիրքի նախնական ուղությամբ։ Հարձակման առիթ դարձան հենց թուրքերը, առաջանալով բլրակի ուղությամբ նրանք փորձում են շրջափակման մեջ առնել տղերքին եւ հրանոթային պատրաստությանը զուգահեռ շրջանաձև հարձակումով ակցանի մեջ առնել դիրքապահների զբաղեցրած հատվածը։ Սակայն տղերքը չսպասեցին դեպքերի ընթացքին եւ նախահարձակ եղան։ Հրամանատար Արտաշյանի տղերքի ապահովական կրակների տակ Ազնավուրի տղերքը Տիգրանի, Գրիգորի եւ Դավիթի հետ թևերի բաժանվելով առաջ են անցնում։ Տեղանքը բաց էր, սակայն Գրիգորին իրեն հատուկ ճարպկության խույս տալով գնդակների տարափից առաջին նռնակներն է նետում ծպտված թուրքերի ուղղությամբ։ Աջ թևից գործում է ֆագոտը։ Դիպուկահար նվերը օգնության է հասնում Տիգրանին չդադարելով փնտրել թուրք դիպուկահարին։ Առաջին թիրախը պատրաստ էր։ Նվերը տապալում է ակոսի մեջ թաքնված թուրք դիպուկահարին։ Ազնավուրը շրջանաձև կրակահերթով տապալում է դիմակավոր թուրքերի խմբին։ Անցումի ժամանակ նռնակի պայթյունից խոցվում է զորիկը, վիրավորվում Կոմիտասը։ Մարտը թեժանում է։ Վահրամը տապալում է նռնականետ արձակող թուրքին։ Բաբկենը գնդակոծում է փամփուշտի արկղներ մոտեցնող գրոհային խմբին եւ խոցվում դիմահար արձակած գնդակից։ Բլուրի ձախ ուղությամբ Սևակը շտապում է միանալ առաջացած ընկերներին, սակայն Բլրի կողմից արձակած գնդակը գտնում է քաջին։ Անպատրաստից նախաձեռնած մարտը ընթանում է կարծես երկար մշակում անցած ծրագրով, սառնասիրտ ու հավասարակշռված, որովհետև բոլորն են տագնապով գիտակցում, որ իրենց թիկունքում Մարտունին է ու Արցախի ապագան։ Անհավասար մարտը դեռ շարունակվում էր։ Թուրքերը ամեն կերպ փորձում են դիրքային հավասարակշռություն պահպանել, սակայն ապարդյուն։ Հայ քաջորդիները արդեն կոտրել էին նրանց դիմադրությունը, ընդհուպ մոտենալով Կոհակ դիրքի խրամատին։ Երեկոն իջնում էր, Կոհակի խրամատներում հնչում էր դիրքի իրական տերերի գոչյունները։ Ազնավուրը փորձում է հեռակապի միջոցով հրամանատարությանը զեկույց փոխանցել, եւ հենց այդ պահին հնչում է թուրք դիպուկահարի արձակած կրակոցի արձագանքը։
Զոհվում են հրամանատար Ազնավուր Սաղյանն ու գնդացրորդ Վաղրամ Սարիբեկյանը։ Մարտունու մուտքը պատնեշած քաջերին վստահված մարտական ու բարոյական առաջադրանքը կատարված էր։ Ցավալի 8 զոհերի գնով, սակայն հաղթել էր կամքը, հաղթել էր հայ մարտիկի պատիվը։ Մարտունու շրջանի մարտական շուրջ 30 դիրքերում թուրք գրոհայինների հարձակումները գրեթե դադար չունեին, սակայն խրամատներում ամրացած տղերքը անսասան էին, երբ թուրք խուժանին դիմավորում էին պատշաճ ուժգնությամբ։ Անզիջում կռիվը չէր դադարում Սպիտակաշեն գյուղի հարակից հրետանային 3-րդ մարտկոցի կրակային դիրքում, ուր 16 անձնվեր քաջեր ընդամենը 4 հրանոթով դիմակայում էին թշնամու անհաշիվ հարվածներին, չնահանջելով և մինչև հրադադարի ավարտը պահպանելով դիրքային առավելությունը։ Առավոտյան ժամը 9-ին մեզ հրաման տվեցին համար 1։ Մենք բարձրացանք մոտորապես մեր 300 մետր բարձրացանք մեր դիրքերը ու սպասեցինք։ Մեր դիրքը գտնվում է 3-րդ պաշտպանականի մոտ է գտնվում։ Մեր դիրքն է Սպիտակաշենը, հետո մեր գյուղը մի քիչ հետև Մուշկապատ գյուղ, նրանից հետո Մարտունի, հելա խրամատից երևի 20-25 մետր իջա ու միանգամից արդեն ոչ թե մի տեղից, այլ 4-5 տեղից ու սնարյադներ է գալիս, հելա սնարյադների ծուղոց եմ լսում, ու ուրիշ ոչ մի բան չեմ, հելա պայթուն չեմ լսում։ Միանգամից պարկագետնին ու սենց որ ասած ամեն մի մետրի վրա արկա անգնում։ 5 տեղից կրակում են Կուհակ դիրքի կողմից, Աղդամի կողմից, Կարաքենդի ներքևից, ամեն տեղից կրակում էին արդեն։ Մի պահ հասցրեցի խրամատս ու մեզ դվեցին կրակ ու արդեն ոչ մի բանի չնայեցիք։ Ես մեր տղորցավ մի անգամից լիսկավորեցի, սնարյա դիմանի չեք նայում, գալիս է, չի գալիս, մեր նշանառում իրան նշանաբառում, մենք էլ լիսկավորում էինք ու կրակը սկսեց արդեն։ Մարտունու շրջանի 3-րդ պաշտպանական ուղղության հրանոթային 3-րդ մարտկոցի մարտիկների սխրանքը դեռ շատ է փառաբանվելու, իսկ հատկապես մարտում զոհված 3-րդ հրանոթի լիցքավորող Արայիկ Աղավելյանի անունը հավերժելու է անմահների հուշամատյանում։ Սերգո Ղահրամանյանի հրամանատարության վաշտերի պաշտպանական դիրքերը ձգվում էին Ավդուր, Մյուրիշեն, Հացի, Կաղարծի և Ննգի գյուղերի սահմանակից հատվածներում։ 403 B մարտական դիրքում տեղակայված աշխարհազորային դասակների առաջադրանքը մեկն էր՝ թույլ չտալ թուրքերին դուրս գալ Ձորակի ուղղություն, այլապես կփակվեր Հացի Ավդուղ շրջանցիկ ճանապարհը, որտեղով մարտական դիրքերին զենք զինամթերք էր մատակարարվում։ 2023 թվականի սեպտեմբերի 19-ին ինձ եղել է դասակ, մենք կոչում ենք աշխարհազոր։ Եղել ենք դիրքերում, Հացի, մեկ էլ Ավդուր նշված տարածքի ասենք մեջտեղի մասն ենք։ Նինգի գյուղի տղերքը մեզի միացան, դառան 22 հոգի։ Թուրքերը սկզբից վերացրին մեր վշկան, որը որ տեսախցիկը տեղադրված է, դա վերացրին, մտածեցին, որ տղերքը արդեն չկան ու մի 10 րոպեից իրանք հարձակվան, որ հարձակվան այդ 20 մետրից արդեն իրանք ելան անտառի մեջից, մենք ոնց որ այդ պահին սուս մնացինք, մի քիչ էլ մոտիկանան, դրանք կայնեցին ու մի անգամից սկսեցինք իրանց հետ կռիվը 20 մետրի վրա։ Իրանք ամեն ինչով մեզի մեր վրա խփում էին, բայց տղերքը ոչ մեկ, ոչ մի բան ու կարացանք պաշտպանվել, կարացանք իրանց հետ տանք։ 403 B դիրքի մարտիկները իրար հաջորդող թուրքերի բոլոր 5 հարձակումները ջախջախեցին։ Ավելին, հետապնդելով տասնյակ դիակներ թողած նահանջող թուրքերին, տղերքը ամրացան գրաված դիրքերում։ Մարտը դադարել էր հաղթական ավարտով։ Ամենքին ցավ պատճառող Վիտալի Սարգսյանի մահվան բոթը
տարածվեց դիրքերի ամբողջ երկայնքով։ Ըստ Արցախի արագ արձագանքման հատուկ բաժնի գրանցված տվյալների, թուրքերի անընդմեջ գրողները հատկապես ծանր է եղել դիմակայել Պուլուր-Խութ, Սվունգյունե և Լուսնյակ դիրքերում, որտեղ թուրք հրամանատարները այդ դիրքերին տիրապետելու համար մեծաքանակ զորք էին կուտակել։ Սեպտեմբերի 19-ին երևի առավոտ ժամը 10-ի 11-ի կողմերը հրամանատարի սենյակում հենց տեսադիտարկման սարքերով տեսանք ինչ ահագին ազնագազմ է թշնամին հանում կոհակոչվող բարձունք եւ մենք հասկացանք, որ հիմնական ուղղությունը լինելու է Մարտունի քաղաքը, որից հետո կապվել եմ քաղաքապետի հետ, Ազնավուր Սաղայանի իրավիճակի մասին ենք խոսել, կազմակերպելիք միջոցառումների ու դրանից հետո հրամանի համաձայն ես մեկնել եմ Ճարտարի ուղղություն, հետո Սոսմաշկալաշենի ուղղություն, եղել եմ Պուլուր-Խութ կոչվող տեղանքում մեր վարչության երկրորդ բաժնի ազնագազմի հետ, տեսել եմ իմ անձեն աչքով ինչպես եմ մարտնչել մեր տղերքը, ու տեղում ունեցել ենք զոհ եւ վիրավորներ, ցավոք սրտի, որից հետո տեղափոխվել եմ Կարմիր շուկա Թաղավարտ, իսկ ավելի ուշ դեպի Կարմիր շուկայից վերև սկզբնական շրջանում հրետակոծում էին եւ մարտական դիրքերը եւ զորամասը եւ մարտական հենակետերը, հրետանային միջոցների տեղակայման վայրերը, որից հետո արդեն ամեն մի դիրքի վրա հարձակում էին 60 հոգով, 70-80 հոգով հատուկ նշանակության ջոկատի ազնագազմեր։ Մեր պաշտպանական շրջանում թեկուզ դիրքերում ունենալով զոհեր վիրավորներ հետ են նահանջել, բայց հետ նահանջելով չեն թողել այդ տարածքը, այլ քիչ հետ նահանջելով կանգնել են եւ չեն թողել որևէ բնակավայր թշնամու որևէ մի զինվոր լինի։ Համառ ու անզիջում մարտերը ձգվեցին մինչև ուշ երեկո։ Որոշ հատվածներում եղան դիրքային նահանջներ։ 12 խիզախ նահատակներ իրենց սխրանքով փակեցին Զավթիչի ճամփան։ Թուրքերին չհաջողվեց լիակատար տիրապետել հայկական որևէ դիրքի եւ տալով մեծաքանակ զոհեր ստիպված եղան նահանջել իրենց որջերը։ Բոլորովին այլ իրավիճակ էր Շոշկավանքի, Խրուշինակի, Կարմիր շուկայի 129 եւ 230 մարտական դիրքերում։ Թաքցնելով Մարտունի քաղաքը գրավելու իրենց առաջնահերթ մտադրությունը, թուրք հրամանատարները չդադարող հեռահար հարվածներով փորձում էին լրացուցիչ լարվածության մեջ պահել բոլոր այն դիրքերը, որոնք Մարտունու շրջկենտրոնին վտանգ սպառնալու դեպքում կարող էին օգնության հասնել։ Փոխգնդապետ Օլեգ Գրիգորյանի հատուկ առաջադրանքների դասակի մարտիկները աչալրջորեն հսկում են մարտագծի այն հատվածները, որտեղով հնարավոր էին դիվերսիոն թափանցումներ։ Հետախուզական տվյալները անմիջապես փոխանցվում են դիրքերի հրամանատարներին եւ խումբը անցնում է հաջորդ առաջադրանքի կատարմանը։ Սարուշենի ուղղությամբ Գյադուկ կոչվող տեղանքի հատվածում Գրիգորյանի մարտիկները բացահայտում են թփերի մեջ թաքնված թուրքերի դիվերսիոն խումբ։ Դասակը անմիջապես բռնվում է մարտի, հանկարծակի եկած թուրքերին հալածելով այնքան ժամանակ, որ անկոչ խուժանը զինամթերքը թողնելով ճողոպրում է եկած ճանապարհով։ Ավարտվում է 2023 թվականի սեպտեմբերի 19-ի հայ արիների սխրանքներով ու զոհաբերություններով լի ծանր ու արյունալի օրը, սակայն Ավդուխ ննգի մարտագծի 404 դիրքում դեռ պիտի կայանար թուրքի վերջին գրոհը խափանելու կարևոր դրվագը։ Հերթափոխում հիմնականում 11 հոգի էինք, որից 10 աշխարհազորի տղերքն էին եւ 1 սպա 4-րդ պաշտպանական շրջանից, որը դիրքի պատասխանատուն էր։ 23 թվականի հունվարից հիմնականում մեր տղերքով, մեր աշխարհազորային տղերքով էինք պաշտպանում այդ դիրքը։ 19-ի հարձակումը, երբ որ սկսեց, հենց մենք էինք հերթապահության ժամանակ, անմիջապես մեր աջ կողմի վրա հրամանատարական դիտակետի եւ Գաղարձու
պաշտպանվող դիրքի վրա անմիջական մարտական գործողությունը սկսեց այդ հեռավորության վրա, դա արդեն անակնկալ էր բոլորիս համար։ Մենք տեսանք, որ ադրբեջանցիները բացի իրենց դիրքը նաև մեր հարևան զորակի մեջ իրենց խումբ կան նստած, բայց հակառակ, այսպես ասած, ականանետով, ավտոմատներով, գնդացիրներով կրակահերթեր էինք հարձակում եւ դառնում էր ի պաշտպանություն մեր աջ կողմի գտնվող դիրքին եւ անմիջապես սաստում էինք, որ նրանք չկարողանան հարձակում կազմակերպել։ Ցույց էինք տալիս, որ մենք հետ դառնալու միտք չունենք եւ պատրաստ ենք իրենց դիմակայել։ Հետո պիտի հայտարարվի ինչ որ կասկածելի զինադադար։ 120,000 արցախահայություն պիտի բռնի տեղահանվի եւ աննկարագրելի տառապանքներով անցնի գաղթի ճանապարհով։ Հայաստան է կոչվում լայնածավալ մեծ հայքից օտար նվաճողների կողմից դարերի ընթացքում բզկտված մեր հայրենիքը։ Այս երկրի ներկան ու ապագան թրծվում է նվիրյալ հայորդիների զինական բասկի հնոցում ու փոշիանում է պատեապաշտ ու անհոգի առաջնորդների արյունոտ ջիրաններում։ Այս արարչահաճո երկրի քարտեզը գծում են ոչ թե ազգեր ու պետություններ կործանող կեղծ ժողովրդավար ներկայացող ինչ-որ երկրներ, այլ Մարտունի, Արցախ ու Հայաստան հրաշքին հավերժորին սիրահարված բասկի ու կամքի նվիրյալները։ Մեր ազատ ու ինքնիշխան ապրելու համար վճռորոշ վերջնամարտը դեռ առջևում է։ Իսկ մինչ այդ պիտի հպարտորեն հրապարակել Արցախի Մարտունի շրջանի 29 հերոսների անունները, որոնք քաջաբար զոհվեցին հանուն այն սրբագույն նպատակի, որը կոչվում է ազատություն։ Սաղյան Ազնավուր, Փարամազյան Նվեր, Հարությունյան Փայլակ, Բաղդասարյան Գոր, Սարիբեկյան Վահրամ, Դանիելյան Զորիկ, Ադամյան Բաբկեն, Պողոսյան Նելսոն, Աբաղյան Վիտալի, Դադալյան Վաչագան, Աղամալյան Սամվել, Թովմասյան Սամվել, Հարությունյան Արմեն, Մելքումյան Կարեն, Բալայան Գրիգոր, Դադամյան Վարդան, Հայրապետյան Վանիկ, Բարսեղյան Էդուարդ, Գաբրիելյան Նվեր, Գրիգորյան Սևակ, Փարամազյան Արաբո, Արստամյան Նվեր, Սարգսյան Վիտալի, Ազիզյան Արմեն, Աղավելյան Արայիկ, Ղուկասյան Սոս, Դադայան Մհեր, Մաթևոսյան Հրայր, Սարգսյան Էդուարդ։ Հլի հրթանք մարարգիր, մշուպ ավակ հողուն եզդարնամ ջրկիր, դիվա հարիկ շինի լաո, կաղաչին պրգիր, թե չէ դատաստանին պարդագան կեղնի